Ապրիլի 5-ին Հայաստանում տեղի կունենա սահմանադրական հանրաքվե։ 3 հրամանագիրը ստորագրեց եւ հանրաքվեի օր նշանակեց նախագահ Արմեն Սարգսյանը։ Սահմանադրությունում կատարվելիք փոփոխություններով առաջարկվում է դադարեցնել սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի եւ 6 անդամների հետագա պաշտոնավարումը։ Այն սակայն չի վերաբերվում միայն դատավորներ Արման Դիլանյանին եւ Վահե Գրիգորյանին։ 3 նախագահի կողմից հրամանագրի ստորագրումից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում գրեց. Ապրիլի 5-ին հեղափոխության ասում ենք այո, ազատությանը ասում ենք այո, ապագային ասում ենք այո եւ կոռուպցիոներների վրա շրխկացնում ենք դուռը։ Ապա Facebook-յան ուղիղ եթերում նա կոչ արեց արտերկրում բնակվող հայաստանի քաղաքացիներին տոմսեր գնել դեպի Հայաստան, գալ եւ մասնակցել հանրաքվեին։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանը ֆակտրեի մեծրույցում ասաց, որ իշխանությունները վաղուց պետք է սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված խնդիրը հանրաքվեով լուծելու ճանապարհով գնային։ Ավելին ըստ նրա, եթե ավելի վաղ քայլեր ձեռնարկեին, հնարավոր կլիներ փոխել ամբողջական սահմանադրությունը։ Հիմա արդեն հնարավոր կլիներ հանրաքվեի դնել ամբողջական սահմանադրություն, որի արդյունքում հնարավոր կլիներ լուծել բազմաթիվ խնդիրներ, այդ թվում նաև դատական իշխանությանը վերաբերող խնդիրները, այդ թվում եւ սահմանադրության հարցը, սահմանադրական դատարանի հարցը։ Այդուհանդերձ Հարությունյանի խոսքով արդեն առկա իրավիճակում սա ամենակարճ եւ ամենաճիշտ ճանապարհն էր։ Այն ինչ որ մենք ունեինք այսօր սահմանադրական դատարան կառավարություն, այդ փոխհարաբերությունները, լարվածությունը, ընդ որում թշնամություն հիշեցնող լարվածությունը, սա երկար շարունակվել չէր կարող։ Սա ազդում էր մեր երկրի վրա, սա ազդում էր մեր հասարակական փոխհարաբերությունների վրա, սա ազդում էր մեր երկրի հեղինակության վրա, եւ այդ խնդիրը պետք է որ առաջ լուծվեր, իսկ հանրաքվեն իմ կարծիքով լավագույն ճանապարհներից մեկն է։ Իշխանության այս որոշման ընդդիմախոսները սակայն բարձրաձայնում են, որ սահմանադրական փոփոխությունների ընտրված ճանապարհը հակասահմանադրական է։ Նրանց պնդմամբ ազգային ժողովը պետք է հանրաքվե անցկացնելու նախագիծն ուղարկեր սահմանադրական դատարանի հաստատմանը, ինչը չի արել։ Բացի այդ, ընդդիմախոսները նաև ասում են, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքն է խախտվել, քանի որ եթե նախագիծն առաջին ընթերցմամբ չի ընդունվում, ապա այն քննարկումից հանվում է եւ կարող է հանրաքվեի դրվել միայն առաջին ընթերցմամբ ընդունվելուց եւ սահմանադրական դատարան ուղարկվելուց հետո։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանը ֆակտրիեմի հետ զրույցում ասաց. Ոչ թե մարդնի օրենքների համար, այլ օրենքը մարդու համար, եւ երբեմն պետք է ոչ թե օրենքի տարին, այլ ոգուն համապատասխան շարժվել, ինչն էլ արել են իշխանությունները։ Ինչ վերաբերում է այն հարցին, որ պետք է ուղարկեին սկզբից սահմանադրական դատարան, հետո նոր հանրաքվեն լիներ, դա կարծում եմ այնքան ճիշտ չի, որովհետեւ խոսքը վերաբերվում է սահմանադրական դատարանի անդամներին, եւ այդ մարդիկ չեն կարող իրենց վերաբերող թեմայով լինել դատավորներ։ Իսկ հանրաքվեն, ինքը հանրաքվեն, այսինքն ժողովրդի կարծիքը հարցնելը եւ այդ կարծիքով առաջնորդվելը, չի կարող դիտարկվել որպես անօրինական քայլ։ Մինչդեռ իրավապաշտպան Լարիսա Լավերդյանը ոչ միայն չի կիսում այս կարծիքը, այլև ֆակտրիեմի հետ զրույցում ասաց, թե իշխանությունները ցանկանում են անօրինական քայլերի պատասխանատվությունը դնել ժողովրդի ուսերին։ Իրենք ուզում են, որ այդ հակաօրենական, հակասահմանադրական, հակամիջազգային իրավունքի նորմերի եւ սկզբունքների գործառույթի մեջ ընդգրկվի ամբողջ ժողովուրդը, առնվազն այն անհրաժեշտ մասը, որը կասի, որ հո մենք չենք, մենք ընդամենը առաջարկել ենք, այն որ դա ամբողջովին օրինազանցություն է եւ միջև անգամ որոշ իրավաբանների կողմից արդեն բնութագրվել է որպես հանցագործություն սահմանադրության դեմ, այսինքն սահմանադրական կարգի տապալման փորձ, դա բոլորը գիտեն։ Լարիսա Ալավերդյանը կարծում է, որ իշխանությունների նպատակը մեկն է՝ ազատվել ՍԴ անդամներից եւ նախագահից։ Նա ասում է, որ խնդիրը ոչ թե այն է, որ կարող են ՍԴ նախագահն ու անդամները նախկիններից կախում ունենալ, այլ այն, որ կախված չեն ներկա իշխանություններից։ Իրենց հուզում է, որ իրենցից չեն կախված, նրանք ուզում են ունենալ ամբողջովին հլու հնազանդ իրենց ենթարկվող սահմանադրական դատարան։ Իրավապաշտպանը նաև կարծում է, որ սահմանադրական դատարանի անդամների եւ նախագահի հարցը օրակարգ է բերվել ժողովրդին բուն խնդիրներից շեղելու համար։ Փաստորեն շուտով կլրանա 2 տարին։ Այսպես թե այնպես ամենա անկեղծ ջատակովները ասելու են, լավ, 1 տարի, 2 տարի ուր է։ Եվ քանի որ այսպիսի թամաշաները շատ ավելի հեշտ է, թանկ է, դա բյուջեի վրա գումար է նստել, դա բոլոր դեպքերում թամաշա է, բոլորը խառնվելու են դրա մեջ, թողնելով իրական խնդիրները, եւ ինձ համար ամենաիրականը, բուրըն մեզ համար անհասկանալի, բայց բուրըն գործընթացներ են ծավալվում Արցախի հարցի շուրջ, եւ Արցախում էլ ընտրություններ պիտի լինեն։
да манипулятив технологиянери, այդպես պայծար շակերտներով մեթոդնե։ Մինչ իշխանությունները հանրությանը նախապատրաստում են ապրիլին կայանալիք հանրաքվեի անցկացմանը, բաց է մնում հարցը, իսկ ինչ կլինի հանրաքվեի ճակատագիրը, եթե մինչև փետրվարի 27-ը սահմանադրական դատարանի 7 անդամները որոշեն օգտվել վաղ կենսաթուշակի գնալու առաջարկից։